Զաքարիա Ձակեցու Քարոզը, ասված ավակ 2 շաբթի օրը։ 40-օրյա պահքի սուրբ և մաքուր օրերը ավարտվում են Ղազարոսի Հարությանը նախորդող ուրբաթ օրը։ Իսկ մեծ Պասեքի շաբաթի խորհուրդը զատ և տարբեր է սուրբ 40 օրերից։ Այն սկսվում է Արմավենյաց օրը։ Սուրբ 40-որդաց թիվը մարդկությանն է անցել իբրև հին պարտք, քանի որ Աստված մեր նախահորը պատվիրեց նույնքան օր հեռու մնալ ծառից, պատվիրանադրության այդ ժամկետն ավարտվելուց հետո միայն հարմար ժամի ճաշակել և անախտական ծննդյամբ աճելու բազմանալ անհուն և անթիվ դառնալով, ապա միայն մոտենալ գիտության ծառին, անմահանալ, ելնել, ժառանգել և լցնել ընկած հրեշտակների տեղը։ Սակայն մարդը չպահեց սահմանված առարջադիր պատվիրանը, ընկավ հավերժական կյանքից, բաժանվելով, անջատվեց դրախտի տնչարի վայրերից և մահվան իշխանության տակ ընկավ։ Եվ մեկի անհնազանդության պատճառով մահը թագավորելով տարածվեց շատերի վրա և ընդհանալով կլանեց ամբողջ տիեզերքը։ Արարիչը նույնքան օրեր բացեց երկնքի սահմանները և պատուհասի ենթարկեց Ադամի ծնունդներին, քանի որ գրված է. «Երկնքի սահմանները բացվեցին և 40 օր և 40 գիշեր անձրև տեղաց երկրի վրա»։ Օրինադիր Մովսեսն էլ Սինա լեռան վրա պահեց 40 օր ու գիշեր և արարչից ստացավ 2 քարեղեն տախտակները, որոնք խորտակելով Իսրայելի ժողովրդի ապերասանության պատճառով կրկին պահեց նույնքան օր ու գիշեր և արժանացավ տեսնելու անմերձենալի Աստծուն։ Եվ Տերը խոսեց Մովսեսի հետ և ասաց. «Հորդանանի այն կողմում ապաստանի 48 քաղաքներ զատիրինց համար, որը նույնպես օրինակն է այս 48 օրերի. Դրա համար էլ մարդասպանը պետք է բնակվի իր ապաստանած քաղաքում, մինչև վախճանվի քահանայապետը. Քահանայապետի վախճանվելուց հետո միայն մարդասպանը թող վերադառնա իր կալվածքը»։ Հորդանանի այն կողմում ապաստանի 48 քաղաքները մեծ պահքի 48 օրերն են, մեծ քահանայապետի մահը բանն Աստծո խաչի վրա պատարակվելն է, իսկ փախչողներն ու այդ քաղաքներում ապաստան գտածները բոլոր մեղավորները։ Արդ թող ոչ ոք չհամարձակվի դուրս գալ փրկության այս քաղաքներից, մինչև Աստծո անարատ գառի աշխարհի փրկության համար պատարակվելը, մի մոտենա Մսի և Մսեղենի, մինչև չճաշակես Աստծո անարատ գառի միսը և նրա անարատ արյունը»։ Նաև մեծ Եղյան պահեց 40 օր ու գիշեր և Քորեբ լեռան վրա տեսավ Աստծուն, ինչքան որ մարդը Աստծուն տեսնելու կարողություն ունի։ Նաև 3 մանուկների շուրջը վարվող կրակը 49 կանգուն բարձրություն ուներ, որն անկես պահեց 3 մանուկներին, այն օրինակն է 48 օրերի պահքի։ Մեր Տերն ու Աստված պահեց 40 օր ու գիշեր և կանգնեցրեց գլորված Ադամին, ավազակների ձեռքով վիրավորվածների վերքերը լված և նախահոր հին պարտքերը կանոնելով սուրբ առաքյալների միջոցով մեզ համար սահմանեց ամեն տարի ամրանալ դրա մեջ, ինչպես այն ժամանակ ապաստանի քաղաքներ փախածները և սպասել մեծ քահանայապետի մահվանը, որ պատարակվում է աշխարհի համար։ Արդ Սուրբ 40 օրերը բովանդակում են մինչև Ղազարոսի Հարությունը, իսկ Զատկի Շաբաթվա 8 օրերը խորհրդանշում են Արարչությունն ու 7-րդ դարաշրջանը, սահմանված աշխարհի կյանքի, և 8-րդը դեպի անվախճան դար մուտքի համար։ Առաջին օրը Աստված ստեղծեց տարերքները, այսինքն աշխարհը կազմող նյութերը, ջուրը, հողը, օդը, խուրը, որոնցից էլ ստեղծեց երկինքն ու երկիրը և այն ամենը, ինչ նրանցում կան։ Ինչպես իմաստուն արվեստագետը նախ պատրաստում է նյութը, որով գոյացնում է իր գործերը, այնպես էլ Արարիչն առաջին օրը նյութը ստեղծեց և ներհակները խառնելով իրար միավորեց, և նյութերի ստվերները արգելափակվեցին անդունդներում և խավար եղավ։ Եվ երկիրն աներևույթ ու անկազմ էր, աներևույթ, որովհետև ջուրը ծածկել էր երկիրը, և անձև, քանի որ չէր պտղաբերում, և բույսեր ու տունկեր չէին աճում նրա վրա։
և խավար էր դիրում երկրի անդունդների վրա, ոչ թե երկրի, այլ անդունդների վրա ջրերի և երկրի ներքո, և Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, կենագործում բոլոր տարերքները, հորինելով զարդարում էր կենթանացնելու և բույսեր ուտունկեր բխեցնելու համար։ Աստված ասաց. «Թող լույս լինի և լույս եղավ»։ Անդունդների վրա խավարին հետամուտ եղավ լույսը, հալեց մաշեց խավարը և կուլ տվեց գիշերը, և վայելուչ կերպով տարածվելով սփռվեց անդունդների խորքերում և ջրերի շավիղների վրա, ինչպես անեղ և անժամանակ լույսը հորից մարմնացած բանն Աստված դիմեց դեպի դժողքի անդունդը կամակոր վիշապի վրա, և հալածելով վանեց խավարը, գերեց գերիվարողներին և ազատեց գերվածներին, և սահմանեց, որպեսզի 12 ժամ լույս և 12 ժամ խավար լինի, և լույս և խավարի սպառումը անվանեց մի օր, որ նորերի և ժամանակի սկիզբն է։ Դրա խորհուրդը արմավենյաց օրն է կրում իր մեջ, որը սկիզբն է մեր փրկության և պատճառը կենսաբեր չարչարանքների։ Իսկ ավակ երկու շաբթին առաջնության երկրորդ օրվա օրինակն է և պատկերը երկրորդ դարի։ Քանի որ երկրորդ օրը Աստված ասաց. «Թող տարածություն առաջանա ջրերի միջև», և միմյանցից բաժանվեցին ջրերն ու կառուցվեց երկնքի և ծովի հաստատությունը, և այդպես էլ եղավ, և որպեսզի այս զգալի և նյութական աշխարհը չկիզվի աննյութ և անիմանալի երկնքի արփիապայլ ճառագայթներից, որտեղ գտնվում է անմարմին անմահ սրբրեշտակների բնակավայրը, վերին ջրահարկը ափսեի նման շրջեց զգալի աշխարհի վրա, այն երկրի համար հովանի դարձնելով, և երբ լույսը լրվեց ու խավարն սպառվեց, կոչվեց երկրորդ օր, որը պատկերն է մեր այսօրվա օրինակն ու գաղափարը երկրորդ դարի, երբ ամենայն մարմին ապականեց իր ճանապարը, իսկ Ենոքը հաճելի եղավ Աստծուն և փոխադրվեց հավիտենական կյանք, երկրորդ դարն ավարտվեց, երբ Նոյը 358 տարեկան էր։ Արդ, այսօր տիրոջ հետևելով, ելնենք տաճարից և գնանք Կեդոնի ձորը, որը Ձիթենյաց լեռան ստորոտին է, և որտեղ տերը հաճախ էր գնում իր աշակերտների հետ։ Եվ ցերեկն ուսուցանում էր ժողովրդի բազմությանը տաճարում, իր օրինակով նա մեզ ուսուցանում է, որ երբ ժողովուրդը աշխարածուփ հոգսերից հեռանալով խաղաղվի մոտենա և աստվածայինը լուսազարդ պայծառությունները խնդրի, գնանք նրանց մեջ, վարդապետենք շահավետ, կյանք պարգևող և օգտակար խրատը։ Իսկ երբ գիշերային խավարամած աշխարհիկ և գետնակարշ հոգսերը պաշարեն նրանց, փախչենք հեռու դեպի Ձիթենյաց լեռան ստորոտը, և այնտեղ օթևանենք, որ նշանակում է բարձրանալ երկրակարշ հոգսերից և հոգևոր երգերով հալածել մեր մտքի մութ խավարը, աստվածավանդ պարարտության ձեթովոցել մեր գլուխները, որպեսզի մենք էլ նրանց հետ չընկնենք աշխարհիկ ծփանքների մեջ և չխավարեցնենք մեր խորհուրդները։ Եվ ելավ քաղաքից դուրս դեպի Բեթանիա, և այնտեղ գիշերեց, և առավոտյան, երբ քաղաք վերադարձավ, քաղցը զգաց։ Արդ, հորից ծնված անժամանակ բան Աստված հակավ մեր բնությունը, քանի որ կամեցավ փրկել արարածներից, և երբ կամեցավ, հրաման տվեց քաղցին ու ծարավին, և ապա մոտեցրեց իր աստվածախառն մարմնին, որովհետև երբ կամեցավ, այն ժամանակ մեռավ, և երբ հաճեց, այն ժամանակ հարություն առավ։ Այստեղ քաղցին տարաժամ վաղ առավոտյան կոչում է գալ հասնել տերունական սուրբ մարմնին, որպեսզի պատճառ և տեղ տա հրաշափառ և աստվածագործ նշանները կատարելու։ Ասում է. «Եվ ճանապարհի վրա մի թզնի տեսնելով եկավ դեպի այն պտուղ փնտրելու և չգտավ»։ Բոլորին հայտնի է, որ մարտ ամսին թզենու վրա ոչ ոք չի կարող պտուղ տեսնել, իսկ հոկտեմբերին այն չփնտրելով կարելի է գտնել։ Սակայն Քրիստոսը, մեր քավչապետը, իր ամենատես զորությամբ իբրև անգետ է շարժվում, ինչպես մի ժամանակ իրիկնամուտին դրախտում, ուր ես Ադամ, և առաջին եղբայրասպանին Աբել ուր է եղբայրը հարցրեց։ Կամել օրինադրին դեպի վեր կանչելով ասաց. «Ինչ է այդ, որ կա քո ձեռքին»։ Իսկ մորմոքող Մարիամին հարցրեց. «Որտեղ դրեցիք նրան»։
Այդպես էլ այստեղ է անգետ երևում, որպեսզի ճանապարհ հարթի հրաշափառ և աստվածային նշանների համար։ Ճանապարհվեց դեպի ծառը և ոչինչ չգտավ վրան, բացի սաղարթից։ Թզենին հրյաների օրինակն է, որոնց օրենքներով և մարգարեներով ամրացրեց և շրջապատեց պարսպով, և երբ ժամանակը հասավ, եկավ բարի գործերի պտուղ քաղելու նրանցից, և երբ չգտավ, հարվածելով զրկեց նրան տերևներից, դալարությունից և վայելչությունից։ Ասում է, և անիծելով թզենուն ասաց, թող հավիտյան պտուղ չլինի քեզ վրա, որովհետև իջնելով երկնքից քեզ մոտ եկա, պահանջելու քեզնից Աբրահամի հավատն ու գործերը և չգտա։ Այսուհետ քեզնից, այսինքն հրյաներից, թող հավիտյան պտուղ, այսինքն մարգարե և աստվածախոս, նաև ոչ զոհ, ոչ պատարակ և ոչ նվեր չլինի։ Եվ նույն պահին ծառը չորացավ, որպեսզի ճանաչենք նրան, ով սկզբում օրհնեց զեռունների տեսակները և ասաց, որ աճեն, բազմանան և լցնեն երկիրը, և հրաման արագորեն կատարվեց։ Ինչպես որ նախահորն ասաց, թող անիծյալ լինի երկիրը քո արածի պատճառով, թող քեզ համար փուշ ու տատասկ աճեցնի, և հրամանից անմիջապես հետո այդպես եղավ։ Այսպես էլ այստեղ անիծելով թզենուն ըստ հրամանի եղավ, քանի որ նա ինքն է արարիչը բոլորի ամեն բանի։ Չորացած թզենին օրինակն է նաև այն թզենու, որի տերևներով իրենց մերկությունը ծածկեցին Ադամն ու Եվան։ Արդ այսօր Տերը եկավ և չորացրեց թզենին, որովհետև այսուհետ նրա տերևը պիտանի չէ մարդկային ազգին իրենց ամոթը ծածկելու համար, քանի որ Սուրբ Ավազանի միջոցով նրա պատմությանը հական ու պճնվեցին, որովհետև բոլորը, որի Քրիստոս մկրտվեցին, Քրիստոսով զգեստավորվեցին։ Եվ դարձյալ, քանի որ բոլոր երանելի առաքյալների աչքի առջև էին տեղի ունենում նրա սաստիկ փորձությունները, մատնվելը քահանաների ձեռքը և չարչարանքներով մահը, ավելի առաջ քան առաքյալների տագնապը, չորացրեց թզենին, որպեսզի երբ տեսնեն վրա հասած ծաղրու ծանակն ու նախատինքները, հիշեն վարդապետի աստվածային զորությունը, հորդորվելով քաջալերվեն և չվախենան փորձություններից։ Մերդեր Հիսուս Քրիստոս ոչ ոքի չխրովեցրեց այս աշխարհում, բացի թզենու և այն խոզերի տերերից։ Թզենու տիրոջը տրտմեցրեց նույն պատճառով, ինչ պատճառով խոզերի գերգեսացի տերերին, որոնց խոզերին դևերը ծովում խեղտեցին, քանի որ Աստված օրենքում հրամայել էր կենդանիների և բերքի տասանորդը տալ աղքատներին ու կարոտյալներին, իսկ թզենու տերը, արհամարելով Աստծո սահմանած օրենքը, աղքատներին չբաժանեց նրանց հասանելիքը, և բոլորի տերը նրանց վնասելով տուժել տվեց։ Եվ Տիբերիայի ծովեզերքի բոլոր կողմերը, Հորդանանը, Գաղաադի Ռամաթը, Լիբանանի և Տյուրոսի լեռնակողմը, ամբողջ Հրեաստանը և հեթանոսները, լսելով նրա սքանչելի համբավի մասին, եկան լսելու Քրիստոսի աստվածահրաշ վարդապետությունը, տեսնելու հրաշքներն ու բժշկություն հայցելու նրանից։ Բայց գերգեսացիները շատ խոզեր ունեին, հարուստ էին, շահավետ առևտուր էին անում, և լսելով Հիսուսի զարմանալի գործերի մասին չեկան, և նա մարդասիրաբար նրանց ագահությունը կարճել ու նրանց սնոտի հույսը վերացնել կամիցավ, նաև որպեսզի մեզ ցույց տա, թե դևերն իշխանություն չունեն անգամ խոզերի վրա առանց տիրոջ հրամանի։ Երբ աշակերտները տեսան թզենու չորանալը, զարմացան և ասացին, ինչպես թզենին իսկույն արմատից չորացավ։ Որովհետև երբ ծառը կտրում են արմատից, միայն որոշ ժամանակ անց է չորանում և մերկանում կեղևից, իսկ հով ժամանակ ավելի երկար է ձգվում այդ ժամանակը, իսկ այդ ժամանակ գարուն էր և արեգակի ջերմությունը ուժեղ չէր երկրի վրա։ Տիրոջ խոսքով թզենին չորացավ արմատից մինչև ոստերը, վարկենապես մերկացավ կեղևից, ինչ որ միայն առարչական զորության գործ էր, այդ պատճառով զարմացան և հիացան առաքյալները։ Հիսուս նրանց ասաց, «Եթե հավատ ունենաք և չերկ մտեք, ոչ միայն կանեք այդ թզենուն պատահածը, այլ թեկուս և այդ լեռանն ասեք, ելիր ու ծովն ընկիր, այն կկատարվի»։ Լեռը օրինակն է հակառակամարտ զորության, որը տարտարոս պիտի առաքվեր։
Եվ ամեն բան, որ խնդրեք աղոթքի մեջ հավատով, կստանաք, ասելով, նրանց հոր դորեց աղոթել։ Եկավ և ուսուցանում էր տաճարում, ոչ ինչպես դպիրներն ու մարգարեները, այլ իշխանությամբ և տիրաբար էր բարբարում և ուսուցանում իր մոտ խմբված ժողովրդին։ Քանի որ Սուրբ Հոգին բացում էր լսողների ականջները և նրա խոսքերը ընդանալով ճարակում էին բոլորին աստվածային վարդապետության խոսքերով։ Եվ մնում էին լսողների լսելիքներում, մանուկներին և անգետներին հասնելով պաշարում էր բոլորին։ Բոլորն հիանում ու զարմանում էին, որովհետև հրամայում էր խոսքին և այն նվաճում էր բոլորին, միաժամանակ հասնում և մերձականերին և հեռվում գտնվողներին։ Քանի որ վարդապետության քաղցր ու անուշ բարբարը տարածվում էր լսողների մեջ, ինչպես ոսկորների մեջ տարածվող ձեթ, քիմքը պարարող մեղրի համեղ խորիսխ կամ հոտոտելիքում տարածվող անուշ բույր և երաժշտությունից ավելի հեշտալուր էր լինում լսողների լսելիքում։ Եվ բանի ակնարկությամբ ժողովրդի մեջ բժշկվում էին բոլոր ախտերն ու հիվանդությունները, և ժողովուրդը ծովի խրովահույս ալիքների պես խմբվում էր նրա շուրջը։ Չկար մի վայր, տանիք, գավիթ կամ ապարանք, ուր նրան հանդիպելու ակնկալիքով խմված չլինեին մարդիկ, ոչ միայն հրեաներ, այլ նաև հեթանոսներ, քանի որ այնտեղ կային նաև որոշ թվով հեթանոսներ նրանց մեջ, որ Երուսաղեմ էին եկել և ուզում էին Հիսուսին տեսնել։ Մինչ նա տաճարում էր, իսկ ժողովուրդը խրնվում էր նրա շուրջը, բարձրացրեց իր աչքերն ու ասաց. «Հայր, փառավորիր քո անունը»։ Երկնքից մի ձայն եկավ. «Եվ փառավորեցի, և դարձյալ պիտի փառավորեմ»։ Քանի որ հրեաները խափում էին ժողովրդին, թե նա հակառակվում է Աստծո օրենքներին, երբ բարձունքներից եկավ վկայության ձայնը, որ լսելի եղավ ամբողջ ժողովրդին, ասացին, «Որոտում է լինում»։ Ոմանք էլ ասացին, «Նրա հետ մի հրեշտակ խոսեց»։ Հիսուս պատասխանեց և ասաց. «Ինձ համար չէ, որ եկավ այս ձայնը, այլ ձեզ համար, որպեսզի հավատաք, որ հորից ելա և աշխարհ եկա. Հիմա է այս աշխարհի դատաստանը, հիմա է, որ այս աշխարհի իշխանը դուրս կնետվիմ»։ Եվ աղաղակեցու ասաց. «Ով ինձ է հավատում, ինձ չէ, որ հավատում է, այլ նրան, ով ինձ ուղարկեց, քանի որ ես եմ աշխարհի լույսը, ով հավատա ինձ, խավարի միջով չի գնա»։ Երբ քահանայապետները, դպիրներն ու փարիսեցիները տեսան այս սքանչելիքները և լսեցին երկնքից եկած սոսկալի ձայնը, նրա խոսքերի հավատարիմ վկան, ասացին իրար. «Ահա վասիկ տեսնում ենք, որ ոչ մի օգուտ չենք ստանում մեր լրությունից, քանի որ ամբողջ աշխարհն էր սարսելով գնում նրա ետևից. Հռոմեացիները կհարձակվեն ու կավերեն մեր երկիրը, մեր ազգը կգերեվարեն Հռոմ, ինչպես եղավ Հուդայի Սեդեկիա թագավորի օրոք»։ Քահանաներն այս ասացին, որպեսզի թերևս կարողանան ժողովրդին զարհուրեցնելով բաժանել նրանից նրան բռնել կարողանալու և մահվան մատնելու համար, քանի որ վախենում էին ժողովրդից։ Սակայն ոչ կարողացան ժողովրդին բաժանել նրանից, ոչ էլ ամբոխին նրա դեմ հանել։ Կամեցան նրան բազմության առջև հանդիմանել որպես սնապարիո անձնապարծի։ Մինչ տաճարում ուսուցանում էր, վրա հասան քահանայապետներն ու օրենսգետները, ծերերով հանդերձ ու ասացին նրան. «Ասա մեզ, ինչ իշխանությամբ ես դու անում այդ, կամ ով է, որ քեզ տվեց այդ իշխանությունը»։ «Քանի որ ղևտացի չես և ոչ էլ քահանա, ինչպես ես քեզ քահանայապետի տեղ դնում»։ Բոլորի տերը ճանաչեց նրանց խորամանկ կեղծավորությունը և ասաց. «Ես էլ ձեզ մի բան հարցնեմ, և դուք ինձ ասացեք, Հովանեսի մկրտությունը երկնքից էր, թե մարդկանցից»։ Եթե ասեին երկնքից, Տերը նրանց կասեր. «Նա ինձ, որով այնում երկրպագեց, ապա իմ մասին վկայեց և ասաց, ահա Աստծո գարը, որ վերցնում է աշխարհի մեղքը, և ով վերևից է գալիս, նա վեր է բոլորից, և ով հարս ունի, նա է Փեսան, նաև Հայր Աստված կնքեց նրան և ուղարկեց աշխարհ»։ Այս վկայություններն ավելի վեր ու բարձր են, քան ղևտացիներենը, միայն Աստուն են պատշաճում և այն քահանային, որ երդմամբ է դարձել քահանա ըստ Մելքիսեդեկի կարգի։ Իսկ եթե ասեին, թե մարդկանցից է Հովանեսի մկրտությունը, ժողովուրդը կքարկոցեր նրանց, և իրենց տգիտությանն ապավինելով ասացին «չգիտենք»։ Եվ ծաղրուծանակի առարկա դարձան բազմության առջև։
Ապա տերը կշտամբեց նրանց զանազան առակներով, մեջբերեց երկու որդիներին, երեց և անհնազանդ որդով օրինակ բերեցրյաներին, որոնք մի ժամանակ աստո ժողովուրդ էին, իսկ հետո ստահակության փերացան արարչից։ Իսկ կրտսեր որդին, որ մի ժամանակ անհնազանդ էր, իսկ հետո կատարեց հոր կամքը, խորհուրդը նշում է հեթանոսներին, որոնք աստո ժողովուրդ չէին, իսկ այժմ աստո ժողովուրդ դարձան։ Դարձյալ իբրև այգի ներկայացրեց հրեաներին, որոնց տեղափոխեց Եգիպտոսից, որոնց ճյուղերը տարածվեցին ծովով և ցամաքով, որոնց մոտ առաքեց մարգարեներին և նրանց կոտորեցին, հետո առաքեց իր միածին ու սիրելի որդուն, որին այգուց դուրս հանելով չարչարեցին ու սպանեցին, մեր Տերը դռնից դուրս պատարակվեց։ Այգու Տերը կշտամբեց նրանց և ասաց. Ձեզնից կվերցվի արքայությունը և կտրվի ուրիշներին։ Դարձյալ Տերը նրանց հարցրեց և ասաց. Ինչպես եք համարում, ում որդին է Քրիստոս։ Նրանք ասացին Դավթի, և նրանց ասաց. Ինչպես նրան Դավիթը Տեր կոչեց։ Սուրբ Հոգով ասաց. Տերն իմ տիրոջն ասաց. Նստիր իմ աջ կողմում, մինչև քո թշնամիներին քո ոտքերի պատվանդան դնեմ։ Դեզնից ով չի կարդացել այն վեմը, որ նանարգեցին շինողները, նա է, որ անկյունակար եղավ։ Տիրոջից եղավ այս և սքանչելի է մեր աչքում։ Դարձյալ ասում է, այս օրը, որի մասին Տերն ասաց, եկեք ցնցանք և ուրախանանք Տիրոջ առջև։ Մեր Տեր Աստված երևաց մեզ, ուրախությամբ տոն կատարենք մուտքից մինչև անկյունները սեղանի։ Եվ կշտամբեց և հանդիմանեց նրանց, նախատեց նրանց խաբեբայությունն ու ստությունը։ Փարիսեցիները, խոցվելով և անասելի վիրավորվելով չկարողացան մեղադրել Տիրոջը, նաև երբ Հովանեսը, ամլորդին և հրաշացին մանուկը, նրան աստոբան և գարվը կայեց, չկարողացան երևարությամբ զարհուրեցնել ամբոխին և բաժանել նրանից, բյուրավորներ ու հազարավորներ, մեծ բազմություններ միշտ նրա շուրջն էին։ Քահանաները տարակուսանքի մեջ էին ընկել, քանի որ ոչ մի կերպ չէին կարողանում դավել նրան, և որոշեցին նրան մատնել երկրավոր իշխանություններին, ասելով, թե հակառակվում է կայսերը և խանգարում է, որ Հրեաստանը հարկ տա նրան։ Իրենց չար դավաճանության վկաներին, Հերովդիանոսներին, իրենց հետ վերցրին մեր փրկչի բերանից խոսքեր որսալու և նրան ասացին. Վարդապետ, գիտենք, որ ճշմարտությամբ ուսուցանում ես Աստծո ճանապարհը, արդ ասա մեզ ճշմարիտը, պետք է կայսրին հարկ տալ, թե ոչ։ Տերը, որ միակ սրտագետն է, միակ քնողը մարդկանց խորհուրդների և երիկամների, հասկացավ նրանց գեղձիքն ու դավաճանությունը և նրանց ասաց. «Ինչու եք փորձում ինձ, գեղձավորներ, ցույց տվեք ինձ մի դահեկան»։ Եվ նրանք նրան ցույց տվին։ Նա հարցրեց. «Ում պատկերն ու գիրը ունի դա»։ Ասացին «Կայսրինը»։ Եվ նա ասաց. «Արդ, գնացեք կայսրինը կայսրին տվեք, իսկ աստվածայիններն Աստծուն ընծայ բերեք, քանի որ այս զգալի և նյութական աշխարհն իմն է, երկինքը ես ստեղծեցի և բարձունքում կարգելով հորինեցի իշխանություններ ու պետություններ. այստեղ նույնպես ինձնով են թագավորները թագավորում և իմ հրամանով են բռնակալները զորանալով գրավում երկիրը. Տիբերիոս կայսերը ես տվեցի իշխանություն, տիրելու ամբողջ երկրին, ծովին ու ցամաքին, և նրա զորությունը չի խանգարում ինձ պաշտողներին, նրանց, ովքեր կամենում են ինձ հետևել. Իմ հրամանով մարմնով երկրավոր թագավորներին, իսկ բարեպաշտությամբ Աստծուն ծառայեցեք որպես արարչագործի և ճարտարապետի, և աշխարհիկ պետություններին, որպեսզի բարեկարգություն լինի։ Եվ այդպես ամաչեցնելով, պապանձեցրեց փարիսեցիներին, իսկ սադուկեցիները, որոնք սուտ էին համարում մեռելների հարությունը, սնոտի խոսքեր բարբարեցին յոթ մեռած եղբայրների կնոջ մասին, թե հարությունից հետո նա որ եղբոր կինն է լինելու։ Ամենքի փրկիչը նշավակեց ու կշտամբեց նրանց, և հարության օրը ներկայացրեց փառքով ու հրաշագործություններով լի, երբ պիտի անմահագործվի ամբողջ տիեզերքը անմարմին բոցեղենների կերպարանքով, ուր չկա ոչ արու և ոչ էկ, այլ բոլորը հրեշտակների նման պիտի լինեն, պիտի փայլեն ու պայծառանան լուսեղեն խորաններում։
Դարձյալ ասում էր ժողովրդին, որ զգուշանան փարիսեցիների կեղծավորությունից և այպանեց հանդիմանեց փարիսեցիներին, կշտամբեց նրանց խորամանկությունը։ Վարդապետելով ուսուցանեց տաճարում հավաքված բազմությանը, ամբողջ ժողովուրդը նրանով տարված լսում էր նրան։ Թող Սուրբ Հոգին Մխիթարիչը նրանց հետ նաև մեզ արժանացնի իր բնակության տաճար լինելու, որպեսզի հանդերձյալ բարիքներին արժանանանք մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որին վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։
գեղիցիան քո, եկես սեարքայություն քո, գեղիցիկան քո, որպես հեմքին սեպետի, լսված մե հարավազոր, ու մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեզ, որպես եմ մեր քերոց պարտաբարած, և մի տանիրս մեզ քորդություն, այդ դիաս մեզ չարել, սիքոր արքայություն և զորություն, և պար Դավիթյանս, ամեն։ Ծնունդ երկնածնի և ծնող բոլորին ծնողի, կուսությամբ մայր և մայր լինելով ճշմարտապես կույս, այս երկուսով հանդերց մի ես եղած և անվանված հրաշապարագույն գործի սկիզբ և կամ վախճան, ըստ որի է անշուշտ իրի վկայությունը։ Մեր բնության սքանչելի պտող և նորընծա արմատ և հոգնազան առաքինությամբ մի և միակ բազմության մեջ, բնությամբ ամբողջովին առանձնացած, բազմության մեջ չնկատված, հասարակ և ուրիշ իմացված, զատված և չմեկուսացված, մեկը աստվածային նորագործությամբ և մյուսը ընտանի բնության հաղորդությամբ, շաղկապ, որի քակտումն անկարելի է, անխառնելի բնությունների միացում, անբովանդակելի բովանդակություն և անպարագիր էության պարագրություն, անսկիզբի սկիզբ և անժամանակի ժամանակական սահման, ամեն ինչ պարունակողին նույն բավականագործությամբ քեզանում կրող, քաղցր հայիր բնությանս, որից ընտրվեցիր բոլոր արմատներից և դրանցից բուսացներից միայն առավել մեծ լինելու համար, ոչ ոքի զուգադաշ չունենալով պատվի և մեծ փառքի մեջ, նաև հետո եկողներից, որոնք թեպետ սքանչելի էին, ըստ իրենց չափի գերազանցելով նույն բնության բովանդակ հաղորդակիցներից, գտա որպես մայր մեծի ողորմությամբ, որ հոր խնամասիրությունն ու բարեկտությունն ունի, նմանվիր նրա խոնարությանը մարդկային ցեղի բարությունից տարագրվածների համար, իբրև աստուծո մայր, քո սուրբ և մշտնջենավոր կուսությանդ աղաչողին մի անտեսիր բարեխոսությամբ և քո ընդունելի պաղատանքներով առնույն ինքը սուրբ երրորդություն։ Կանգնեցրում ես գլորումից, մեր ոտքերի շավիղները շտկիր քայլելու արքունի ճանապարով, մեզ մոլորությունից դարձի բերքո միածին որդու հովվության գեղեցիկ ու քաղցր գավազանով, թող հեռանան ապականիչ գազանները նրա հոտից, չարի վերքերն ու որոտները չհարված են նրա արոտի խաշներին, իսկ որսորդի թակարդներն ու որսվածների կապանքները նրա կողմից արագորեն թող քակտվեն, քո աղոտքների միջնորդությամբ թող բժշկվի գազանից վիրավորվածը, քո միջոցով թող պութանակի գտնվի կորուսյալը, բազմատեսակ հիվանդություններով և վերքերով աղտարժետ նապակինվի, մեր հոգիների խավարը փախչի, մեր աչքերը համարձակապես տեսնեն քեզանով մարմնացած բանի ամենալույս ճառագայթները։ Ինչ պիտի ասենք նրան դատաստանի օրը, եղբայրներ, եթե այս ժամանակն անցկացնում ենք ծուլությամբ, որովհետև նա համբերատար է և մեզ բոլորիս կոչում է դեպի իր արքայությունը, բայց մեզնից հաշիվ պիտի պահանջի այս կարճ ժամանակվա մեր անհոգության համար և մեզ պիտի ասի. «Ձեզ համար մարմնացա, ձեզ համար մարմնով երկրի վրա քայլեցի, ձեզ համար տանջվեցի, ձեզ համար թուք ընդունեցի, ձեզ համար ապտակվեցի, ձեզ համար խաչվեցի, ձեզ համար խաչապայտի վրա քացախ խմեցի, որպեսզի ձեզ երկնային և սուրբ դարձնեմ. Իմ արքայությունը ձեզ շնորեցի, իմ դրախտը ձեզ պարգևեցի, ձեզ բոլորիդ իմ եղբայրներն անվանեցի և հոր անձայեցի ձեզ, ուղարկեցի հոգին. Սրանից առավել ինչ պիտի անեի, որ չարեցի ձեզ համար, որպեսզի դուք փրկվեք. Միայն չեմ ուզում բռնանալ ձեր կամքի վրա, որպեսզի ձեր փրկությունը ստիպողաբար չլինի.
ասացեք մեղավորներ և բնությամբ մաղկանացուներ, դուք իմ ձեզ համար չարչարված տիրոջս համար ինչ չարչարանքներ կրեցիք։ Ահա պատրաստել եմ արքայություն և կյանք, հանգիստ և ուրախություն, նաև արտաքին խավարի մեջ հավիտենական տանջանքներ, յուրաքանչյուր ոք իշխանություն ունի գնալու ուր ուզում է։ Երանի այն մարդուն, որ ամեն ժամ աստծո առջև ապաշխարություն ունի։ Զղջում նանձի բժշկություն է, հոգու լուսավորություն, ապաշխարանք, մեղքերի թողություն, Սուրբ հոգուն է դեպի մեզ ձգում, ապաշխարությունը միածին Հիսուսին է ամբողջացնում մեր մեջ, ամեն ժամ նրան ենք ցանկանում։ Եվ քեզ վայելե պարկ իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյան սավիտենից այժմ։